Ինչպես ժամանակին ասել է վերածննդի դարաշրջանի ֆրանսիացի գրող երգիծաբան Ֆրանսուա Ռաբլեն, հումորը փրկագոտի է կյանքի ալիքներում։ Թերևս հենց այս նշանաբանով է առաջնորդվում նաև մեր հաղորդման այսօրվա հերոսը, ով երկար ու ձիգ տարիներ չի դադարել խինդ ու ծիծաղ պարգևել իր հետևորդների, երկրպագուների և առհասարակ հայ ժողովրդին։ Բարի երեկո։ Այսօր մեր տեսախցիկն իր ոսմնյակն ուղել է դեպի սիրված դերասան, կատակերգու Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Աշոտ Ղազարյանը։ Աշոտ Սուրենի Ղազարյանը ծնվել է 1949 թվականի Գարնանը, Երևանում։ Նրա մանկությունն ու պատանեկությունն անցել են Երևանյան ջերմ ու բարի մթնոլորտում, բակային ազնիվ ու անկեղծ խաղերի մեջ։ Դրանք անկրկնելի ժամանակներ էին, այլևս 7 տասնամյակը բոլորած դերասանի համար մշտապես հիշարժան ու կարոտով լեցուն։ Պիոներական ճամբարներ էին սարքում, բակերում։ Ամեն մի մեծ բակ, կողքի հարևաններով, բաներով, կողքի փողոցներով Պիոներական ճամբար էին սարքում, նշանակվում էին ճամբարի պետ, ավագ ջոկատավար, համերգներ էին տալի, բաները խիքային, հետները պարապում էին, երգում էին, պարում էին, արտասանում էին, ու տենց շատ հետաքրքիր էր անցնում, շատ մեր հետաքրքիր։ Ես մենակ հիշում եմ, որ կողքի փողոցներից գալիս էին, ստանում էին, որ ընդեղ էլ երգեին, ընդեղ էլ խոսային, ընդեղ էլ պատմեին։ Շատ լավ էր, ուր ասես տանում էր, ուր ասես երկացնում էր, որտեղ ասես գնում էր, ու շատ հետաքրքիր մանկություն ունեցանք, շատ, շատ համով էր, շատ հետաքրքիր էր։ Մենք 10 տարեկանից ընկերներ ենք եղել, ծանոթացել ենք այն ժամանակ կային պիոներական ճամբարներ, պիոներական ճամբար գնում էինք հանգստանալու ամառվա սեզոնին, այսպես ասեմ, ու դրանից հետո միշտ քաղաքում հանդիպել ենք, ընկերություն ենք արել, այնտենց, այդ կարգի։ Ու այն ժամանակ ենց ելնում, որ մի քանի տարի իրար վրա էին գնում այդ ճամբարը և ամեն տարի քանի գնում ամրանում էր, ու այդ ժամանակ կային նաև միշտ ճամբարային մրցումներ էին կազմակերպում ոնցին։ Մեր ճամբարը միշտ առաջի տեղ էր վերցնում, ի դեմս իրը։ Ավարտել է Երևանի Եղիշե Չարենցի անվան միջնակարգ դպրոցը, որից հետո 1968 թվականին ընդունվել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժին։ Իր ողջ ստեղծագործական ուղու և ճանապարհի համար մեծագույն դերակատարում են ունեցել թատերական այս կրթօջախը, դասախոսական անձնակազմն ու մասնավորապես նրա ղեկավարը Հայ թատրոնի ականավոր ու տաղանդավորագույն բեմադրիչ Վարդան Աջեմյանը։ Ուսանողական տարիներ, ընկերներ, թատրոն, բեմ, առաջնախաղեր, գլխավոր ու երկրորդական դերեր, ահա այսպիսին էր Աշոտ Ղազարյանի երիտասարդական կյանքի դպրոցը, հոգևոր ու մշակութային ուղին։ Հենց այս տարիներին էր, որ արվեստի անմեկնելի ազդեցությունը երջանկացնում էր ոչ միայն նրան, այլև միջոց դառնում այլոց կյանքն ավելի ուրախ ու հետաքրքրական դարձնելու համար։ Այդ ժամանակաշրջանը նախահարթակ եղավ նրա հետագա բեղուն գործունեության համար։ Մարդը մշտապես ունի երջանկանալու և ծիծաղի կարիք։ Այս պահանջմունքը նրա մեջ ձևավորված է դեռևս ծննդյանորից, ճիշտ այնպես, ինչպես լացն ու հուզումը։ Ծիծաղը մարդու բնական կարիքներից է, թվում է դյուրին ու հեշտ է մարդկանց վարճացնելը, թվում է մեծ ջանք չի պահանջվում երգիծանքի միջոցով սրտեր ու հոգիներ գրավելու համար, սակայն դա բնավ այդպես չէ։ Հումորն ու կատակերգությունը նույնքան բարդ ու լայնաշերտ են, որքան դրամատիկական ժանրը հագեցած կառուցվածքային բազմազանությամբ ու խորությամբ։ Դրանք պահանջում են հատուկ սրամտություն և հատուկ տաղանդ։ Այս ամենն Աշոտ Ղազարյանը շատ լավ ըմբռնել, գիտակցում և կիրառում էր իր արվեստում։ Նա հաճախ էր զրույցներում կրկնում, որ կարևորը ծիծաղեցնել ու ուրախացնել մարդուն, տխրեցնել ու լացացնել բոլորն էլ կարող են։ Դերասանը վստահ է, որ ցանկացած ժամանակ հումորի միջոցով կարելի է փոխանցել շատ կարևոր ու լուրջ ասելիք, որովհետև այդպես ուղերձն ավելի դյուրամարս է լինում և ավելի արագ է ընկալվում դիտողի կողմից։ Ես այն երջանիկ մարդկանցից մեկն եմ, որ իմ դասատուն, իմ մանկավարժը եղել է Վարդան Աջեմյանը, ես իր դասարանում եմ սովորել, իր դասարանն եմ ավարտել, և այդ կուրսը տվեց շատ տաղանդավոր մարդիկ, տվեց Հարություն Մովսիսյան, տվեց Ռուդոլֆ Խևոնձյան, այդ մեր կուրսն էր, լավ կուրս էինք, լավ կուրս տվեց Վարդան Աջեմյանը, և մեր դիպլոմային աշխատանքը ռևիզորն էր, ես այդտեղ խաղում էի, այնտեղ խլեստակովը կարճան, մենք Դոբչինսկի, Բոբչինսկի էինք խաղում, մի տեսարան կար, որ հետևի դռնից
դուրը բացվեր ու փոքրիկ մի բալկոնչիկ էր, մի պատշգամբ էր։ Գալիս ենք մեր ճաղերի վրա, ասա ձեռս դնում եմ ներքև, փռում եմ գնում եմ բեմ։ Բեմն էլ 2-3 մետր բարձր էր այդ պատշգամբից։ Ու գնում եի թախտի վրա։ Թախտի վրայից գլորվելով ընդմի գետին, գետից գլորվելով գալիս ենք մեր դալիջ հանդիսատեսից ոտքերի առջև։ Ու այսա տեղում էր մի ակնթարթ։ Ու Աճեմյանի ամենասիրած տրյուկն էր սա։ Հենց գալիս էր ու դե արդեն փորձը սկսենք բան, ասում էր իմ երեխեք, ասում էին, որտես անից ենք փորձում, բան, եր Աճեմյան ասում էր, Աշոտի տեսարանից։ Թատրոնի մոգական ազդեցության հետ մեկտեղ նրան նաև գրավում էր երգն ու երաժշտությունը, հաղորդավարությունն ու հանդիսավարությունը։ Եվ հենց այդ տարերքից դրթված էլ 1976-ից մինչև 1978 թվականներն աշխատել է Ուրարտու համույթում որպես հանդիսավար և երգիչ։ 1979 թվականին եղել է Հայ համերգ մշակութային միավորման բեմադրող ռեժիսորը։ Եղել է նաև Միայն ծիծաղ խմբի և Նայիրի համույթի գեղարվեստական ղեկավարը։ Աշոտը իրոք ստացավ լուրջ թատերական կրթություն, նա լուրջ արտիստ է, լուրջ դերասան է, և նա կարող էր ուզած թատրոնում, ուզած մեր լավագույն առաջատար թատրոնում լինել, լավագույն դերասանը, առաջնակարգ դերասանը, նա կարող էր ռեպերտուարը կրել իր ուսերին, բայց նա որոշեց այդ ճանապարհով գնալ, ոչ պակաս բարդ ճանապարհով գնալ, ինչու եմ ասում բարդ, որովհետև մենակ հայտնվել հանդիսատեսի առաջ, դա շատ ավելի դժվար է, շատ ավելի բարդ է, քան երբ որ քո շուրջը քո խաղընկերներն են և ինչ որտեղ աջակցում են քեզ, ինչ որտեղ օգնում են քեզ, որպեսզի դու իրականացնես քո միսիան։ Հումորը իր համար դա շատ լուրջ գործ է։ Դա ուղղակի նենց մեկ-մեկ ծիծաղում են, չէ, նենց չես հասկանում ինչ են ծիծաղում, ինչ մարդիկ են, դա օրինակ լիքը, անընդհատ ուսումնասիրում է ինքը աշխարհը, տեսնում է, և կամաց-կամաց ես հանկարծ նկատեցի, որ ինքը ստեղծեց իր ճանապարհը, իր խաչմերուկը գտա, որտեղով ինքը պետք է գնա, որտեղ ինքը կարող է ավելի ուժեղ լինի, ավելի երևացող լինի, ավելի ասելիք խոսքը տեղը հասցնող լինի։ Որքան էլ բազմագույն ու լայն է դերասանի հետաքրքրությունների շրջանակը, այնուամենայնիվ թատրոնի նկատմամբ նա ունի առանձնահատուկ վերաբերմունք, որովհետև թատրոնն է դերասանի իրական ինքնակերտման, հղկման, արհեստավարժ դառնալու դարբնոցը։ Բեմում է, որ դերասանը սովորում է հարաբերվել կենդանի հանդիսականի հետ, զգալ և փոխանցել համապատասխան զգայական ապրումներ։ Ուստի, եթե փոխաբերական նկարագրություն տալու լինենք, ապա նրա ամենամեծ ուսուցիչն ինքը Նորին Մեծություն թատրոնն է, իր բոլոր բացահայտ ու ստվերոտ կողմերով։ Հրավիրեցին Արտաշատի թատրոնում, էլի Թումանյանը էին բեմադրում, ես էլ գիկոր էի ամեն ժամանակ ուջուր էի փոքր-մոքր, գիկոր էի հրավիրել խաղալու, գիկոր էի խաղում, ես Սախարես Արտաշատիկ էլ ախր շատ հյուրասեր մարդիկ են, դա մենք խմացնում էին ներկացումից առաջ, այն ժամանակ դες մի թեթև խմում էինք էլի։ Մի օր խմացել են, կյանքում ամեն ինչ տեսած կլինեք, բայց երբեք մտքերով չի ասել, որ գիկորը կարող է խմած լինի։ Գիկոր, 12 տարեկան, ու ակուր երեխա, հերը տանում է, որ մարդ դառնա, տուն պահի բան, վերական եմ տանում։ Ես այդ գիկորը ուրեմն եկել եմ, այնքան են խմացել, իրանց կաշած թթի հողին, այնքան են խմացել, որ մի պահ զգացի, որ բեմում կարող ընկնեմ, ես դեկորացիան բռնեցի, տուն էր գողական մի տուն, գիկորի տունը, որ հերը արդեն որոշում է տանի, սենց բռնել եմ այդ պատերը, որ չլինի, ու տունը այսենց հետս գնում գալիս էր։ Առաջի գործը, որ արեցին, ինքը շատ բարձր էր, որտեվ վարև ես մնում եմ, ներկայացումը օպերայում էր, սովորությունն են օպերայի աշխատակիցները, երբ որ փորձա, ասում են բեմո, այն կողմից բեմով են ասում այս կողմ, մենք հիմա փորձում ենք, վերջի օրն է երևի թե, դեռ ահագին աշխատանք կա, որտեղ շատ քիչ էր ժամանակը, միջով դեկորը կանգնեցին։ Ու հիմա այդտենց այն պատիտակով անցնում են, ով որ Աշոտին տեսնում է, իր պարտնա մոտենա և ձեռքով բարևի։ Իսկ մենք փորձա, հիմա ռեպլիկը տալիս են Աշոտը սկսում, մենք մեկը մոտեցավ, Աշոտ ջան բարև։ Իր բեմական երկարատև գործունեության ընթացքում դերասան երգիծաբան Աշոտ Ղազարյանը հաստրել է աշխատել բազմաթիվ բեմադրիչների և կինոռեժիսորների հետ, ստեղծելով մեկը մյուսից հետաքրքիր և բազմագույն կերպարներ, որոնք միանգամից գրավել են հանդիսականներին և սիրվել նրանց կողմից։ Նա միշտ կարողացել էր կատակերգական կերպարներին հաղորդել շատ նուրբ դրամատիզմ, որ ըստ էության կենցաղում մեզ յուրաքանչյուր քայլի հանդիպող իրական ու ռեալիստական դեպքերի արտացոլանքն է։
կյանքն ինչպես որ կա։ Այս նշանաբանի ներքո են ներկայանում Աշոտ Ղազարյանի գրեթե բոլոր հերոսները, կերտելով հավաստի ու մարդեղեն օրինակներ բեմում, այդպիսով դառնալով ավելի օրգանական ու բնական։ Աշոտ Ղազարյանը հանդես է եկել Վահրամ Սահակյանի «Բարև ես մնում եմ», «Մեր օրերի երգը», Արտաշես Քալանթարյանի «Ծիծաղի թևով» և մի շարք այլ պիեսներում, կերպավորելով իրարից տարբեր ու ուշադրության արժանի դերեր։ Սոդոկյանի թատրոնում մասսական տեսարաններում ենք խաղում, շփվում ենք դերասանների հետ արդեն անունով։ Հենց մարդկանց հետ են բեմ դուրս եկել, որ հիմա ամեն մեկը մի հատ գիգանտ է, ամեն մեկի անունը միջ գիտեմ ծով արվեստ է։ Իսկ առավ ես սկզբում այդ մասսական տեսարաններում էի, Հանրապետության նախագահ ներկայացումը բեմադրեց Արսանտարյանի, Հայաստանի Հանրապետության, չեմ հիշում որ ամբյակներ, որբերի մի տեսարանում, երբ որբերին հանրապետվանից, Ալեքսանդրապոլի կայարանից, երեխաներին քշում տանում են, էլի։ Ու այս դասատուներ, որ տեսնա երեխեքին իրանից տանում են, Խորեն Աբրամյանն էր խաղում, մի հրաշք դերասան, մեծ դերասան, հզոր դերասան, ու գալիս է գնացքները կանգնացնում, անջատել երեխաներին միջացներ բանման, ու այս մարդը դասատուն գալիս է, ուզում ես ինչ տաղանդավոր են, Շաքեին ասում էր, Շաքե, Շաքե, Շաքեն արտասանում էր, ինչու ապշած ես լճակ, ու չեն խայտարկում ենակ, միթե հայելուտ մեջ անցկավ գեղուհի մնայցավ, ու ասում Աշոտ, Աշոտ, ու ես երկում էի, հիմա ով է ձեզ համբուրում, վանացովի ալիքներ։ Եվ Խորեն Աբրամյանը իր այն մեծ աչքերով սես նայում էր, թե ոնց են ես երեխեքին, այս տաղանդավոր երեխեքին, ոնց են ես երկրից փոքրով տա, ու սես նայում էր աչքերիս մեջ։ Խորեն Աբրամյանին, երբ միջազգներում տեսնում էինք թատրոնի, թողում էինք, պատին էինք գտնում, որ Խորեն Աբրամյանը կամ Ավետ Ավետիսյանը, Արուս Ասրյանը կամ Հովակ Գալուանը կամ Արմեն Խոստիկյանը, Մհեր Մկրտչյանը գան անստեղ, այսպես կպտում էինք պատին, ու հետ Խորեն Աբրամյանը հիմա այդ իր այդ ահավոր աչքերով նայմա իմ աչքերի մեջ, ու եկավ միանգամից ինձ գրկեց իրա, սեղմեց իրա կրծքին, նայում եմ սեց իրան, աչքերս լցկել ու ես թողում եմ։ Էդ ինչ էր, մի հրաշք էր, որ երբեք կյանքում չես մոռանա։ Այն Աբրամյանը, որ իրա տենալուց պատեին էին գտնում, այն Աբրամյանը, որ կերազեր էին մայթով քայլել, որտեղով ինքնակայլել ու քայլում է, հանկարծ այդ մարդը քեզ գրկել ու սես նայում աչքերիդ մեջ։ Աշոտ Ղազարյանը նկարահանվել է նաև Հայֆիլմ կինոստուդիայի արտադրության ֆիլմերում, հեռուստատեսային տարբեր նախագծերում և հաղորդումներում, մշտապես լինելով սպասված ու սիրելի դիտողի կողմից։ 1994 թվականին նա մարմնավորեց մի հետաքրքիր կերպար՝ Արտաշես Քալանթարյանի սցենարով ստեղծված Գիորգի Կևորկովի և Ռուբեն Գևորքյանցի «Քույրիկը Լոս Անջելեսից» ֆիլմում, որտեղ նրա խաղընկերներն էին այնպիսի տաղանդավոր դերասաններ, ինչպիսիք էին Արմեն Խոստիկյանը, Լևոն Շարաֆյանը, Յուրի Ամիրյանը և էլի շատերը։ 1995 թվականին կրկին նույն նկարահանող խմբի հետ՝ Արտաշես Քալանթարյան, Գիորգի Կևորկով, Ռուբեն Գևորքյանց, նա գլխավոր դեր ստացնեց Հայֆիլմ կինոստուդիայի արտադրության բավականին հետաքրքիր կարճամետրաժ միջապավենու «Գողը» կինոնկարում, որտեղ նրա խաղընկերուհին էր դերասանուհի Աննա Ալբակյանը։ Երևի գող է մտել։ Ինչ գող, ինչ բան։ Գող էլ բանը գործունեց, իգան նկար է տաներ, հա՞։ Չէ, անայդ, սա գողի բան չէ։ Կարող աշրջանակ արծաթից էր։ Չէ, հա, ինչ արծաթ, ամենահասարակ մետաղից էր։ Արծաթ չէ։ Չէ, ուղղակի լուսանկարն էր թամսից համար, դպրոցն ավարտելու օրն էին նկարվել, միակ օրինակն էր։ Ժողովրդի կողմից սիրված ու ընդունված երգիծաբան իր բարի, մարդկային ու գեղեցիկ հումորով, հեռուստատեսային էկրաններից ու տարբեր բեմահարթակներից այս էլ քանի տասնամյակ նա անտրտուն ժպիտ է պարգևում դիտողների հսկա բազմությանը, իր հոգու լույսը հեռավար, բայց ջերմորեն բաժնեցելով նրանցից յուրաքանչյուրի հետ։ Նա հիմնականում հանդես է գալիս էստրադային թատերական ժանրում, որը մեր օրերում բավականին արդի ու լայն տարածում ունեցող ժանր է։ Մեկ դերասանի թատրոն, այսպես կարելի ամփոփել նրա ողջ ստեղծագործական գործունեությունը, որովհետև նա այն հազվադեպ կատակերգակներից է, ով կարողանում է չկորցնել արտիստական հմայքն ու հետաքրքրությունը, երբեմն մի քանի ժամ դեպի իրեն ուղղելով դիտողի համակ ուշադրությունը։
Աշոտ Ղազարյանը ստեղության կարողանում է համադրել թատերական մի քանի ժանրեր, ստեղծելով իրեն հատուկ դերասանական ձեռագիր։ Երաժշտությունն ու երգիծանքը միաձուլելով նա հաճախ ստանում է առաջին հայացքից պարզ թվացող, բայց բազում ենթատեքստեր պարունակող տրագիկոմիկ սյուժեներ, դրանք մատուցելով իրեն հատուկ արհեստավարժությամբ։ Իմ խորին համոզմամբ յուրաքանչյուր արտիստ ունի իր բեմական ժամանակը։ Եվ շատ մեծանուն արտիստներ, մեծանուն վարպետներ, թե էստրադայի, թե կինոյի, թե թատրոնի, իրենց ժամանակն ապրել են և ոսկե հետագիծ են թողել պատմության մեջ։ Բայց Աշոտ Ղազարյանը այն արտիստներից է, որ շատ երկար և դեռ շատ երկար ժամանակ շարունակելու է մնալ թե կինոյի, թե թատրոնի, թե հեռուստատեսության, թե էստրադայի երկնակամարում։ Եվ դա կարծում եմ գալիս է նրանից, որ Աշոտ Ղազարյանը անմնացորդ նվիրվում է հանդիսատեսին։ Հումորը նրա ընկերն է եղել դեռ վաղ տարիքից։ Խնջույքների ժամանակ դերասանը հաճախ էր կոմիկական կրկնօրինակումներ անում, անեկդոտներ ու զվարճալի դիպվածներ պատմում, դառնալով հավաքույթների առանցքն ու հիմնական ուշադրության կենտրոնը։ Այդ սովորությունը նա պահպանում է մինչ օրս։ Սրամտությունը մեծ տաղանդ է, որը տրվում է վերից, ինչպես ցանկացած շնոր։ Եվ ինչպես ասել է մեծ գրող և քննադատ Արփիար Արփիարյանը, կատակը շատ անգամ իբրև համեմ է օգտագործվում դառը ճշմարտությունն ավելի մատչելի դարձնելու համար։ Թերևս Աշոտ Ղազարյանն իր վրա է վերցրել այս ծանր, բայց նաև հաճելի լուծը՝ երջանկություն պարգևել մարդկանց, քաղցրացնելով մեր շուրջը կատարվող առանց այն էլ դառնագին իրողությունները։ Աշոտ Ղազարյանն առաջինն էր, որ նախաձեռնեց անեկդոտների և հումորային պատմությունների բեմադրումն ու նկարահանումը տարբեր տարիների ընթացքում թողարկելով թվով 12 տեսայերիս։ Այդ ոլորտում որպես առաջին ճանապարհ հարթող դերասան նա միանգամից գտավ հասարակության սիրտը գրավելու սեփական միջոցներն ու գործիքակազմը և անխնայ կիրառեց դրանք։ Իր արվեստում այդ միջոցները նրա ազնվությունն ու անմիջականությունն էր։ Աշո, Աղիշո, ես քոննա, ես ոնց, գրիշ, հա, են խմացը շշերը հազնեցի խանուտ, առախտը։ Հավատակ մի 15-16 մոտ մի 20 ժամանակ վեհաշես էտ կասետների վրա էն, տեսա երիզների վրա, այդքան անեկդոտներ, ամեն մի տուփի մեջ, ամեն մի տեսա երեսի մեջ 30-30 նայած 40 նույնիսկ կարճություն ու երկարությունը կախված բոլոր մեր անեկդոտները նկարվեցին։ Բոլոր նկարվեցինք ու չեք պատկերացնի, մարդիկ գալիս էին ստեղ արտասահմանից, այս անեկդոտներ առնում էին ու տանում էին տասնյակներով, ասում էին համեն մեր ընկերներին, մեր հայերին բաժանենք, թո բոլորն են նայն ուրախանալու, շատ լավ էր ստացվում։ 2006 թվականին Աշոտ Ղազարյանը հիմնադրեց հումորի, ծիծաղի և խոսքի դպրոց-ստուդիան, որտեղ ամեն տարի տասնյակ պատանիներ են գալիս ուսանելու դերասանի վարպետություն, բեմական խոսք և արտիստական այլ հմտություններ։ Իր ստեղծած դպրոցում դերասանը փորձում է օգտագործել բոլոր հնարավորությունները, եկող սերնդին ճանաչել տալու մեր ազգային արվեստն ու հայեցի դասյարակությամբ նրանց վարակելու համար։ Ցանկացած երեխա, երբ որ ընդունվում է ինչ-որ դպրոց կամ եթե ինքը պրոֆեսիոնալ կրթություն չունի, ինչքան էլ լավ դերասան լինի, լավ տաղանդավոր լինի, մեկ ունի կոմպլեքսներ ու ինքը միջևեր չի բացվում, իսկ այդ բացելու համար պետք է մարդ, ով կարողանա լավ բացի, ու Աշոտ Ղազարյանի դպրոցը շատ լավ միջոց էր դրա համար։ Այն մասնագիտական աշխատանքը, որը տարել է պարոն Ղազարյանն ու մեր դպրոցի բոլոր ուսուցիչները, դա մի բառով ասելը անհնար է։ Ու եթե այսպես թվեմ, խոսեմ, շատ երկար կձգվի, ուղղակի մարդ, ով բացի լինելուց ժողովրդական արտիստ, բացի լինելուց ժողովրդական մեծ համբավ ունեցող մարդ, մարդեր, ով սիրում էր յուրաքանչյուրին յուրօրինակ։ 1969 և 1972 թվականներին Աշոտ Ղազարյանը արժանացել է ոսկե մրցանակների, ապա Մովսես Խորենացի, Գարեգին Նժդե, Ֆրիտյոֆ Նանսեն մեդալների։ 2006-2007 թվականներին ստացել է տասնամյակի լավագույն հումորիստ մրցանակները, 2006 թվականին դարձել Երևանի պատվավոր քաղաքացի, 2005 թվականին արժանացել է Հայաստանի վաստակավոր, իսկ 2014 թվականին ժողովրդական արտիստի կոչմանը։ Նրա ստացած բոլոր պարգևները, մրցանակներն ու կոչումներն անշուշտ կարևոր են ու պարտավորեցնող, սակայն դերասանի համար ամենամեծ պարգևն այն ակնածանքն ու սերն է, որ նա վայելում է ժողովրդի շրջանում։ Չկա մարդ, անկախ տարիքից, որ չճանաչի նրան, տեղյակ չլինի նրա գործունեությունից ու արվեստից։ Ես իբրև հանդիսատես այդ տարիներին, որ նոր տարվա այդ հեռուստահանդեսներն էին լինում, գիշերը 12-ից հետո,
Աշոտ Ղազարյանի եւ Արմեն Խոստիկյանի այդ դուետը իրանց շատ լավ էր, զվարճալի էր, ժողովուրդը միշտ հիշում էին այդ օգտագործված սքեչերում օգտագործված տեքստերը, ուր ես գնում Համզաչիման եւ այլն եւ այլն։ Խաստը թողտուն ես ոչ, բավար ոչ, ուր ես գնում Համզաչիման։ Ես երևի թե պարոն Ղազանի ընկերներից ամենափոքրերի շարքին եմ պատկանում, ու այսօր պատիվ ունեմ այստեղ նստեմ ու խոսեմ իր մասին, խոսեմ իմ արդու մասին, ով իմ համար եղել է կուրկ, սիրված դերասան, շատ սիրված։ Ես պարոն Ղազանին ուզում եմ մաղթել մենակ առողջություն, որտեղ ինքը ամեն ինչ ունի։ Ուզում եմ ինքը պարտավորա լինի առողջ, պարտավորա լինի ժողովրդի կողքին, մեր կողքին։ Ես էլ պարտավոր եմ միշտ լինել իր կողքին։ Շատ սիրում եմ, ուզում եմ առողջ լինի, ուզում եմ շատ-շատ երկար ապրի։ Նա իսկապես գնահատված եւ հարգանքի արժանացած արտիստ է հասարակության շրջանում։ Դեռ 90-ականներին, երբ մարդիկ հազիվ էին հաղթահարում երկրում ծառացած խնդիրները, պատերազմի հետևանքները, մութն ու ցուրտը, Աշոտ Ղազարյանն իր նվիրյալ մնացած խաղընկերների հետ էկրանից սեր ու ջերմություն էր սփռում, փորձելով փոքրինչ թեթևացնել հանրության մեծ ու ծանր հոգսը։ Այսպիսի կենսագրություն անշուշտ արժանի է բարձր գնահատանքի եւ երախտագիտության։ Յուրաքանչյուր տարեմուտի երեկո նա հյուրընկալվում էր հայրի տներում ու օջախներում, ավելի լուսավոր ու ջերմ դարձնելով ամանորի հրաշքը։ 1997 թվականին ամանորի գիշերը հայկական հեռուստատեսությամբ տեղի ունեցավ հետաքրքիր եւ մինչեւ օրս իր արդիականությունը չկորցրած նախագծի պրեմիերա։ Sharm Holding ընկերության ստեղծագործական կազմը նախաձեռնեց եւ նկարահանեց Երևանյան կոլորիտային ու տիպիկ բակային մի պատմության գեղարվեստականացում՝ «Մեր բակը» ֆիլմը, որը միանգամից լայն տարածում գտավ եւ սիրվեց հայ հասարակության կողմից, ապահովելով աննախադեպ վարկանիշ։ Այս ֆիլմում գլխավոր դերով հանդես եկավ նաև Աշոտ Ղազարյանն իր գույնն ու ձեռագիրը միաձուլելով ընդհանուր թիմի կատարած մեծածավալ աշխատանքին։ Հրանտ, փիղը, գալիս մտնում մրջյունների սրճարան։ Ասում եմ, մի հատ համբուրգեր սարքեք ինձ համար, ու մրջյունները մինչև հիմա սարքում են։ Եվ ի՞նչ։ Հրանտ, ասում եմ, մի օր փիղը մտնում մրջյունների խորթարան, ու մենակով մեծամասնություն է կազմում։ Առանձին եւ յուրահատուկ տեղ է գրավում իմ գործնեությունում Աշոտի հետ կապված «Մեր բակ» ֆիլմը, որը ի սկզբանե 90-ականներին, երբ որ մենք նկարահանեցինք, հենց Աշոտին առաջարկություն արեցինք, եթե հիշում եք, կերպարները Աշոտներ Ղազարյան, Լալան Մնացականյան եւ Հրանտ Թոխաչյան, մենք մտածել ենք հենց սկզբից Հրանտին Թոխաչյան այդ կերպարը, հետո երբ որ սկսեցինք, տենց որ շարժվեցինք, հասկացանք, որ կին կերպար էր պետք, այնպես այսպես ասած Լալային, եւ հասկացանք, որ ընկերքել միանգամից բոլորս ասացինք եկեք Աշոտին առաջարկություն անենք։ Աշոտը, եթե չեմ սխալվում, այն ժամանակահատվածում ահա նահանգներում էր, բայց մենք ինչ որ պայմանավորվեցինք, ինքը եկավ, թե ինչ որ ու ինքը դարավ այդ ֆիլմի սիմվոլներից մեկը։ Կոնկրետ եթե խոսենք Հրանտի կերպարի մասին, ապա մեր բակում կար այդպեսի մի մարդ, ինքը Կլաուզնիկ էր, իրան մեծերը այդպես էին անվանում, ու տենց էլի պլաշը ֆրֆրում էր, երեխաներին կոնֆետ էր տալիս, բայց ծնողների վրա գիշերները դերում էր անանիմ կաներ։ Բայց բարի, Աշոտը այն հոգին էր բակերի, որը ամենտեղ միշտ կար, այսինքն մի կողմից պորտաբույծ, մի կողմից չաշխատող, շատ խոսացող, բայց այն վտվտիկ, Լալան, մենք բոլոր կերպարները ընդհանրապես, պապիկը պրակտոլոգ էր։ Առավել եղաս, հրատ, առավել եղաս, պատկերացնում ես պապիկը ինչերի մեջով անցել, ուր ամտել, դուրս եկել։ Աշոտ, անհարմար է Լալաշտել։ Քանի որ արդեն նոր ժամանակահատվածին, այսպես ասած, հետևելով նոր կերպարները հայտնվեցին, ավելի երիտասարդ, ինչ կարևոր էր ֆիլմի համար, շատ հետաքրքիր էր, ոնց պետք է մեր հին, այսպես ասած, խումբը խառնվեին, նորերը ոնց պետք է, ոնց են իրանց հարաբերությունները։ Եվ իմ կարծիքով ես գիտնում եմ, որ դա ստացվեց հենց նաև Աշոտի մասնակցությամբ, որտեվ ինքը տենց մի հատ յուրահատակ ձև գտավ, որ իր կերպարը տեղավորեց այդ ամեն ինչի մեջ։
ինչքան աշոտը շիտակ է, ինչքան ավելի ճիշտ է, ինչքան ավելի անկեղծ է, այնտեղ ավելի լրիվ ուրիշ դեր է խաղում, տակը ուրիշ մարդ է, այս է դերասանը, որ կարողանա քեզ համոզել, ապացուցել, որ ինքը բացարձակ չլինելով այդպիսին, խաղում է այդպես խորամանկ, մի քիչ ամեն ինչ հարցերը լուծող, չէ, տակից անող, հրանտի խաբում է, այնտեղ ինձ խաբում, փողերն ավելցում։ Պարզ անմիջական մարդը շատ ավելի ճիշտ է խաղում վատ ու բացասական դերեր, քան եթե դու լինեիր այդպիսի։ Ես քեզ պետք է չլսեի, ես պետք է զանգեի այն ախալքալակցի ընկերներին, ես ախալքալակցի ընկերներ շատ ունեմ։ Երևի ես եզակի դեպքն է, որ ես կուզենայի փոքրիկ լինեի, Աշոտը լիներ իմ պապիկը, ես ամենաուրախ երեխան կլինեի, ամենա երևի երջանիկ էին սկզբնային։ Աշոտը իր մարդ տեսակը այսօր ես շատ եմ ցավում նրա համար, բայց ինքը շատ քիչ է իր մարդկային հատկանիշներով, որովհետև չկա տենց փոքրիկ, միջին կամ մեծ, որ այդ որ Աշոտը չկարողանա լեզու գտնել, բայց կոնֆորմիստ չի, այլ կարողանում է իսկապես լեզու գտնել, փաստորեն հասկանալ այն մարդուն, այն տարիքային խմբին, որ այդ որ ինքը շփվում է։ Այնքան ընդունված ու սիրված էր Աշոտ Ղազարյանը ժողովրդի կողմից, որ նույն 90-ականներին, երբ հեռուստատեսությամբ բավականին ակտուալ էին լոտոների ու վիճակահանությունների հեռարձակումը, շրջանառության մեջ դրվեցին Աշոտ Ղազարյան անվանումը կրող վիճակահանության տոմսեր։ Ինչպես նաև հայերի տոնական ու խնջույքի սեղաններին հայտնվեցին օղիներ նրա նկարով և անվամբ։ Անձամբ ինքս աշխատել եմ տաղանդավոր և չափազանց պարտաճանաչ այս դերասանի հետ, Արմենիա հեռուստաընկերության հեռարձակվող անհասեց ծնվածները հեռուստասերիալի շրջանակներում։ Եվ որպես այդ հեռուստաֆիլմի սցենարի հեղինակ և պրոդյուսեր, կարող եմ հաճելիորեն փաստել, որ Աշոտ Ղազարյանն այն բացառիկ դերասաններից է, որն ունի լուրջ և հետևողական վերաբերմունք գործի նկատմամբ։ Գնահատում է թիմային աշխատանքը, խաղանկերներին, մեծ հարգանք տածում դեպի ստեղծագործական և տեխնիկական անձնակազմը։ Մարդամոտ, բարեսիրտ և ջերմ այս դերասանի հետ աշխատելը իսկապես ստեղծագործական մեծ ձեռքբերում է։ Աշոտ Ղազարյան ասելով, ես հասկանում եմ «Չելավեք պրազնիկ»։ Ներողություն եմ խնդրում ռուսերենից համար, բայց ինքը իրոք տոն մարդ է, էլի, հա։ Ինքը հայտնի է իր հումորով, ինքը հայտնի է իր տաղանդով, բոլորը իրեն սիրում են, բայց ես անձամբ նրա հետ ավելի մտերիմ այդ ծանոթությունը տեղի ունեցել 2005 թվականին։ Մեր բակը, երբ նկարում էին, փոքրիկ ենտեղ, շատ փոքրիկ դեր ունեի, այդտեղից ենք մեր ծանոթությունը այդտեղից է սկսվել, իսկ հետո ավելի տարիներ հետո մենք միասին նաև աշխատեցինք երկու պրոյեկտում, առաջինը դա «Անհասի ծնվածներն» էր, երկրորդը արդեն «Սարի աղջիկ», որտեղ մենք ամուսիններ էինք խաղում։ Ես ասեմ, որ Աշոտը իր տեսակով, Աշոտ Ղազարյան ասելով, ես հասկանում եմ ազնվություն, որովհետև ինքը շատ ազնիվ տեսակ է, մարդու ազնիվ տեսակ։ Իրեն կարող ես նայել և դա երևում է, իրեն հետ կարող ես շփվել, դա ավելի բացվում է։ Թեև հեռուստադիտողն ու հանդիսատեսը սովորել են Աշոտ Ղազարյանին տեսնել հիմնականում կատակերգական դերերում, սակայն «Անհասի ծնվածները» հեռուստասերիալի նրա մարմնավորած կերպարը ի հակասություն շատերի սպասման դրամատիկ է։ Նախագծի ստեղծագործական կազմը ցանկություն է ունեցել նրան տեսնել հենց դրամայի դիտանկյան տակ, միջանձնային հարաբերությունների ու կյանքում հանդիպող իրադարձությունների ֆոնին առաջացած իր ապրումներով ու հուզական արձագանքով։ Իր մոտ նաև ծիծաղ չի, իր մոտ նաև տրագեդիան կա, ինքը ներկայացումները խաղացել լուրջ ներկայացումներ, բեմադրություններ, այսինքն ուրիշ ժանր կարելի է սա համարել իր համար, բայց շատ լավ, որովհետև վերջապես Աճանյանի աշակերտը նա ունի, արդյունքին այդ վրցինը իր վրայով էլ անցել Աճեմյանի, ինքը թողել է հետքերը իրա։ Մի խոսքով, շատ երկար, շատ կարելի է նրա մասին շատ խոսել և մեծ արել, իսկապես մեր Չարլի Չապլինն է ինքը, ես մենք ասում եմ մեր լավագույն կոմիկն է, այսինքն ծիծաղի աշխարհի լավագույն դերասանը կարելի համարել։
Դերասանը տարիների վեր սեր ու հարգանք է վայելում ոչ միայն հասարակության ու հանդիսականների շրջանում, այլ նաև իր ընտանիքում։ Նա գնահատված ամուսին է, պատկառելի հայր ու անչափ սիրելի պապիկ։ Եվ ինչպես ասում են, պտուղը ծառից հեռու չի ընկնում։ Տաղանդավոր մարդուն բաժին է ընկել ոչ պակաս տաղանդավոր ընտանիք։ Ես միշտ ասում եմ, որ մենք լավ ընկերներ ենք նախ եւ առաջ, իրոք ընկերներ ենք իրար հետ։ Ես իսկապես ինձ ամեն օր տոն է ստեղծել։ Մենք կյանքում այսքան տարիների ընթացքում երբեք իրար հետ կռվի վիճելու ոչ մի առիթ չենք ունեցել։ Մեր վեճը եղել է ուրիշների պատճառով։ Առանց Մելանիայի կարծես ինչ-որ բան կիսատ է։ Նրանք մի ամբողջականություն են միասին, և ինձ մեծ բավականություն է պատճառում նրանց այդ ընկերությունը անելը։ 1989 թվականներ պետք է տոնեինք Աշոտ Ղազարյանի 40-ամյակը։ Հայ ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում Աշոտ Ղազարյանի 40-ամյակին ենք պատրաստվում, երեկոն վարելու է ես, և երեկոն լեցուն էր անակնկալներով, և հերթական անակնկալը պատրաստելու համար Մելանիայի հետ մտածեցինք, որ լավ կլինի, որ երեկոն վարեմ ես Աշոտի երեխաների հետ, Մագայի և Արմանի հետ։ Կարծես 8-9 տարեկան երեխաներ էին, դուք պետք է տեսնեիք Աշոտի ուրախությունը, հպարտությունը, երջանկությունը, երբ ես Մագայի և Արմանի ձեռքերը բռնած դուրս եկա բեմ ներկայացնելու այդ օրվա հոբելյանական երեկոն։ Դերասանն ունի մեկ որդի և մեկ դուստր։ Որդու Արմանի տղան կրտսեր Աշոտը ծնվել է ճիշտ ավակ Աշոտ Ղազարյանի ծննդյան օրը։ Վերջինս հաճախ է խոստովանում, որ իր թորնիկներն իրեն բացառապես նոր կյանք են նվիրել։ Աղջիկը Մարգարիտան ունի 3 զավակ, նրանցից երկուսը, Անահիտը և Բորիս Ադամյանները, 2 տարի առաջ մասնակցություն ունեցան ռուսական «Հապաբոլորս միասին» ժամանցային հեռուստահաղորդմանը, հիացմունք պատճառելով թե ժյուրիի անդամներին, թե հանդիսատեսին։ Իսկ դրանից առաջ հրաշալի ելույթով հանդես են եկել ամենից լավ մրցույթային հեռուստանախագծի շրջանակներում, դարձյալ գրավելով մեծ ուշադրություն։ Անահիտ Ադամյանը երգով ու երաժշտությամբ զբաղվում է 2013 թվականից, ելույթ ունենալով «Ձայն երեխաներ», «Մանկական Եվրատեսիլ» և «Նորալիք» նախագծերում, դարձյալ արժանանալով ունկնդիրների բարձր գնահատականին։ Այնքան շնորհակալ եմ իրան, որովհետև իրականում, երբ որ ես նոր էի սկսում երգել, ինքն է ինձ օգնել, ինքն է ինձ տարել տարբեր կաստինգների, ինքն է ինձ մարդկանց ներկայացրել, որ իմ մասին իմանան, ու ես ուղղակի ահա որ շնորհակալ եմ իրան դրա համար։ Ես իրան շատ-շատ եմ սիրում, և ուզում եմ, որ ինքը ևս 73-72 տարի ապրի և միշտ առողջ լինի, որտեղ մենք իր կողքնենք։ Я горжусь своим дедушкой, и для меня он является примером для подражания и кумиром. Вообще, самые лучшие воспоминания из детства у меня связаны именно с ним и с бабушкой. Для меня они являются мудрейшими людьми, и я всегда придерживаюсь их советов. Вообще, для меня дедушка — это просто самый добрейший и самый лучший человек, которого я вообще знаю. А я жду не дождусь того момента, чтобы мы с ним прокатились на его машине по городу Ереван и попили свой любимый Red Bull, поговорили о моих новых сценариях к разным фильмам и поговорили об моих песнях. Ես իմ պապայի միակ աղջիկն եմ ու այնքան ուրախ եմ դրա համար, որովհետև այն մեծ սերը, որ ինքը միշտ տվել է ինձ, ինձ թվում է իմ ամբողջ կյանքի ընթացքում դա ինձ բավարար կլինի։ Աստծուց գոհ ու շնորհակալ եմ, որ ծնվել եմ հենց այդ ընտանիքում, ունեմ հենց այդ ծնողները։ Ամբողջ կյանքում գլուխս բարձր ու հպարտ եմ քայլել ու կքայլեմ ամբողջ կյանքիս ընթացքում հենց մենակ նրա համար, որ ունեմ այդպիսի ծնողներ, այդպիսի պապա։ Պապոն շատ բարի է, պապոն շատ լավ նկարիչ է, շատ լավ բաներ է ինձ տալի, իրա այդ իր բաները ոնց անում է, որ նկարվում է, ինձ շատ դուր է գալի, ինքը ինձ շատ ծաղացնում է, մեկ-մեկ լավ բաներ ենք մտածում, իրար հետ մտածում ենք բանաստեղծություններ, ու այնքան լավ է այդպես։ Ես էլ եմ Աշոտ Ղազարյան,
ու իմ պապիկի անունը պիտի միշտ բարձր պահեմ։ Միշտ մեզ մելան, որ նոր էինք ամուսնացել, մի երկու ամիս էր անցել։ Տեսալա, դու գիտեմ լավ աղջիկա, լավ սովորող, լավ ընտանիքից, բայց ինչ իմանամ, որ վեցի մատոր ավել են։ Նոր էինք ամուս, հիշում ես, որ տան մեջ ասեսավ հազվզում էիր, հազվզում, նոյ մի չէ։ Աշխատասեր աղջիկ էին։ Այ հա շատ լավ էր, ուրախ ու չէի հասցնում, բայց մեկ ստիս մտնում, ընդիս դուս էիր գալի, բայց հիշում ես, որ կանչեցի ասի, լսի, ցավդ տանեմ, սրանից հետո, այս տան մեջ, որ 60-ից ավել բացել ես, ինձ չներանաս, հիշում ես։ Չեկա քիզ սինեման, Մելան ջան, դու ես աննման, դեմ ես։ Այդում հետ պտի ամուսնացածը լիր, որ ամեն երեկո քոմարս ես նստել ու երկեր տորտի սեղանի շուրջ ասը։ Մենա քոլ։ Ապիս։ Ես ուզում եմ խմեմ քո ճաշակի կենացը։ Լավ է։ Ընտիր ճաշակ ունես։ Կոնել վատը չի միջայլուց, ասեմ։ Ոչ իչ, շատ չասեն, կաշկով չտանք։ Հիմ ես ամեն ինչով էլ կարելի է կենացխամել, ոնակ ջրով էլ խմմեն ձկների կենացրում։ Մելան ջան, ինչ որ ուզես կանեմ քո համար, ինչ որ ուզես կտամ քեզ, մենակ սիրտը չուզես, այդ սիրտը թողնա, որ սիրեմ քեզ։ Հումորից Սուրբ մարդն անշուշտ մատնված է կորստի։ Եվ ի հակառակ դրա, մեծ գնահատանքի արժանին է, ով կարողանում է վարակել շրջապատը հումորով ու լավ տրամադրությամբ։ Աշոտ Ղազարյանը հենց այդպիսին է, որտեղ որ նա է, այնտեղ խինդ է ծիծաղ ու բարձր տրամադրություն։ Նա մարդկանց բաժանում է թերևս ամենաթանկ ու արժեքավոր բանը՝ ուրախություն։ Այդ շնորն ամեն մեկին տրված չէ, դա ևս նախասահմանություն է և առաքելություն։ Ուստի շնորհակալ ենք ժողովրդի լեզվով, ժողովրդի հետ, սրտից սիրտ հարաբերվող մեր սիրելի երգիծաբանին պարզապես իր լինելու համար։ Իսկ դուք հաճախ շպտացեք, երկարաձգելով ձեր կյանքը, զվարճություն պարգևելով ձեր ընկերներին և զայրույթ ձեր թշնամիներին։ Մենք դեռ կհանդիպենք։